կենտրոնական պաշտպան Արտյոմ Միքայելյանը, երկուստեք սխալներ, Նորար Քոզալյան աչից փոխանցում դեպի կենտրոն, այստեղ ինչ է տեղի ունեցում, այսօր տեսեք Մհեր Սաֆարյանի կոպիտ սխալից հետո Ջոկովիչը բացում է հանդիպան հաշիվը, կարծես ոչ ոք սրան, ոչինչ սրան չէր տանում, այո տեսեք կրկնապատկերը, Նորար Քոզալյանը հաղթող դուրս եկավ մենապայքարում, փոխանցեց դեպի կենտրոն, ոչ ոք չկար, Մհեր Սաֆարյանի կարող էր հանգիս հերացնել կնտակը, սակայն դիպավ թեմ, Ալմերսոն Գարսիան, փոխանցում հարված դարպասին և 2-0, տեսեք հսկողությունից դուրս մնացած կիսապաշտպան Կվասին կխով կարողացավ գրավել Անատոլի Այվազովի պաշտպանած դարպասը, 2-0, իրոք հսկողությունից դուրս էին թողել Շիրակի ֆուտբոլիստները Կվասին, և արդյունքում պատժվեցին 2-0, տեսեք կրկնապատկերը, հետևեց փոխանցում, տեսեք միայնակ մնացած Կվասին կարողացավ գեղեցիկ ցատկով գրավել մրցակցի դարպասի հեռավոր անկյուրի հաջողում բավական։ Այո, այստեղ է հարված դարպասին և 3-0, գոլի հեղինակ է դառնում Նորար Քոզալյանը, այո, թեպաթափ եղած սիրակցիները աշկատող հերթական կրող աշկատող արեցին և արդյունքում Նորար Քոզալյանը կարողացավ երրորդ կնտակը խփել, իդեպ փոխանցում կատարողը փոխարինման դուրս եկած Մարտին Գրիգորյանն էր, մինչ այդ փոփոխություն էր տեղի ունեցել